Այո, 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 արգել երոստատիտող բարեկամներ, ողջուներս ձեզ, դուք դիտում եք երեկոն շանտում շոու ծրագիր են, որ ասմա Ռաֆո ջան, դու բան ու գործ չունես, ամեն օր գնում ես, հասնում ես, ըտեղ բան չէ, իմ բան ու գործը դուք եք, ես ուզում եմ, որպեսի իմ ներկայությամբ և մեր բոլորի ներկայությամբ ձեր օրը առօրյան մի փոքր փոխենք, ավելի լավը դարձնելու, ավելի դրական, ավելի հետաքրքիր, որ տենց վայել եք, վստահ եմ, գործից հոգնած եկել եք տուն, չգիտեք ինչ անեք, ոնց անեք, բան, դրա համար մենք յուրաքանչյուր կիրակի մեր ընկերների հետ միասին, այսինքն ամբողջ անձնակազմով փորձում ենք ձեր տրամադրությունը ապահովել, որի համար ես հայտնում եմ իմ շնորհակալությունները ձեզ հարգելի հեռուստադիտող բարեկամ ջաներ։ Լավ եք, ամեն ինչ հրաշալի է, գարնանը արդեն տենց լավ ծախսերն արել եք, հիմնականում մարզերում, վարնա, ցանքնա, ասենք, չգիտեմ, ազոտնա, ջուրնա, բան, հարցերը լուծել եք, մի ուշ ասեք, որովհետև այս տարի ես լսել եմ, չեմ ասի ումից էլի, շատ կարեմ, որ մարդուս լսել եմ այս տարի, որ առատ բեր կալինելու, նենց որ աշխատեք, համ էլ աշխատանքը գեղեցկացնում մարդուն, դրանում եք, ես որ սկզբից եկել էի ստեղ, գիտեք ինչ գեշ էի, հիմա գել է թափում է տեսքի, լավ եք տղեք, ո՞նց անցավ ես մի շաբաթը, տխուր էր առանց, առանց ում, առանց եթեր, իսկ ինչ կա արմավիրում, ինչ-որ բաներ, բան, տենց, ողջուններ, բարեկամ, հարևան, ընկերուհի, բան, տատի, պապի, բարևներ չունեք տալու։ Իհարկե, միամսյակը բոլոր մեր իգական սերի ներկայացուցիչներին շնորհավորում ենք, բոլորին, ոչ միայն մեր բարեկամներին, բոլորին։ Բոլորին, այդքանը, կա ինչ-որ մեկը, որ ասել է ախպերս բանը, փող կտամ ձեզ, ինձ բարևեք, ողջունեք, տենց գործերը լինում այդ, ստում ատենց, չէ տենց։ Բայց եթե լինի, բայց լինի դեմ չենք հասկացա։ Արմավիրցիներին իմ կողմից ջերմագին բարևներ, որ գնաք այս շաբաթ, անպայման կբարևեք, մինչև տենամ ինչ լինում հետս, մի քիչ փող ավակվի, որ գամ։ Քանի որ խոսենք փողից, ուզում եմ շարունակել հենց փողով։ Ուրեմն, ասում են հարստությունը երջանկություն չի։ Իրականում ես համաձայն եմ ու ուսումնասիրել եմ, թե ինչքանով է ճիշտ այս միտքը։ Հարուստ մարդկանց կյանքը մեր կյանքի նման հոտ չունի, հավատացեք, հարգելի հեռուստատիտող բարեկամներ, պարզ օրինակ, Ջեֆ Բեզոսը, ում կարողությունը 171 միլիարդ դոլար է, էդի դրամով անում է, գիտեք ինչ կան, 171 միլիարդ դոլար է, դրամով անում է, բան, տենց, ոչ մի խոսքով էլի, հա, տենց մի հատ թիվ անում, ինչ է, ասենք, Ջեֆ Բեզոսը, երբեք չի կարա մերպես ասի, ինչ կան մնաց մոտս, չէ, նա չի կարա այդ մասը դրած, ինչ կան մնաց մոտս, բան, տենց, այն որ սենց, 100 տվի կոմունալներին, 50 ավտոյի տեխաս մոտերին, 2 հատ կարմիր գիծ ունեմ ու երեխու դհոլի վարձը։ Չի կարա, չէ ինքը տենց բան ասի, տերում եք, որ մենք ինչ-որ մի բանով տարբերվում ենք իրանից, մեր կյանքի մեջ չկա համու հոտ։ Չկա էլ են, համու հոտը չկա, իրականում չկա, կամ ասենք Իլոն Մասկ, ում կարողությունը 219 միլիարդ դոլար է, պատկասեք այդ մարդու կարողությունը, փող ինչ կան ունի, 219 միլիարդ դոլար, էդի դրամով անում եք ձետը, դրամով, երբեք չի կարա, ասենք տես նստած լինի Իլոն Մասկը ու լիստով ավտոնայի սենց, ճշտով, զանգի սենց վեկալի հեռախոսը, մեկը դեռ հասի լավն է, ոնց որ են զանգի հեռախոսը վեկալի, ախպերս, հիմի վերջիկին ինչ ես ասում այդ Opel-ը, ինչ, 3.5, ախպեր հենց հիմա գալիս ենք, 3.2-ս հաշվում դնում ենք կապոտին ու ջան ծաղություն, օքեյ, չի կարա, նա Իլոն Մասկը այդ բանը չի կարա անի, դրա համար մեր պես հետաքրքիր չի իրանց կյանքը, կամ ասենք Բիլ Գեյցը չի կարա ամառը զեղչով ձմեռային կուրկա առնի, չի կարա այդ մարդկանի, կամ ձմեռնել զեղչով շորտիկ մայկա առնի, կամ չի կարա երեխուն ասի, բալես, իմ աշ չկա այդ կինոթատրոնում նայենք, համբերի մնա նոր տարում TV-ով ցույց կտան, այդ վաղ կնայենք, այդ մարդն էլ չի կարա ասի, հասկանում եք, մենք տարբերվում ենք լիքը բաներով, տարբերվում ենք այդ հարուստ մարդկանցից։ Այո, փողի մեջ չէ երջանկությունը, պարտադիր չի ունենա շատ փող, որ լինես երջանիկ, հավատացեք ինձ, երջանիկ լինել բոլորը կարող են, ուղղակի կարելի է այցելել VLV խանութների սրա, մատչելի ու հասանելի տեսականուց ընտրել, տան համար ինչ-որ մի բան և գո երջանիկ դեմքով ապրել ավելի հարմարավետ կյանքով, VLV. VLV Champions, my friends. Yeah.
ներկայացուցիչը Հայաստանում։ Ապրեք, լավ էր, բրավո, բայց նայեք, եսի գիտեք ոնց ոնց ելեմ, որ ասենք տունը ունենաս երկու երեխա, ասենք մեկին կաֆե տարնես, մեկին չէ։ Դա այն մյուս երեխան չի նեղանա, չի լացի, բա կնեղանա ու կլացի։ Դրա համար ինչա պետք անել, որ այն երեխան չլացի, ուղղակի երեքը մեկում ատմարծինայի սուրճ չտալ, ու ասել բալես, բայելի։ Թե տխուր ես ու անտրամադիր, երեքը մեկում կոֆե խմիր, ատմարծինա, ատմարծինա։ Կամ թե տանես ու ունես յուր, վերջում սուրճ դիր անուշաբույր, ատմարծինա, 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 նա-նա-նա։ Ամպելիքներ միջի և թույլ, կախարդական հաճույքի բույլ, ատմարծինա, ատմարծինա, ամպելիքներ միջի և թույլ, կախարդական հաճույքի բույլ, ատմարծինա, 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 նա-նա-նա։ Դուք դիտում եք երեկոն շանթում շոու ծրագիրը։ Բարև, ես Գևորգն եմ և այսօր ես կվազեմ Երևանի փողոցներով և մարդկանց կտամ մեկ հարց։ Եվ այդ հարցին, եթե նրանք ճիշտ պատասխանեն, կստանան նվեր ատմարծինայի կողմից։ Դե ինչ, գնացինք։ Բարև ձեզ, չեք ուզում։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, եթե դուք հիմա մի հարցի պատասխանեք, կստանաք նվեր։ Ստացան PlayStation 4։ Բարև ձեզ, եթե դուք հիմա ճիշտ պատասխանեք մի հարցի, կստանաք նվեր ատմարծինայի կողմից, պատրաստ եք։ Քանի տարին մեկ է անցկացվում Օսկարի ամենամյա մրցանակաբաշխությունը։ Օսկարի մի րոպե։ Ես երեք։ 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 Չէ։ Կողո պատասխանելիս թումը։ Չգիտեք։ Օսկարը իմ իմանալով 10 տարի է, ալիք։ Ամեն տարի։ Ամեն տարի եւ իհարկե դուք ստանում եք նվեր ատմարծինայի կողմից սուրճ 3-ը 1-ում այս փաթեթը ձեզ բարի ժամանց, բարով այլեք, ստեսություն։ Բարև ձեզ, դուք եթե հենց հիմա մի հատ հարցի ճիշտ պատասխանեք, կստանաք նվեր ատմարծինայի կողմից, պատրաստ եք։ Բաց կապուտ աչկերդ, մի գիշեր ինձ տարանցով, շարունակեք երգի տողերը։ Մի րոպե, գիտես, չի գիտես, ես մի հակ դեմ երկու տողերը։ Բաց կապուտ աչկերդ, որ գիշեր ինձ տարանցով։ Որ գիշերը դարանցով, չնայած դու էլի նույն հատվածն է կրկնվում, ամեն դեպքում դուք ստանում եք նվեր ատմարծինայի կողմից 3-ը 1-ում սուրճի փաթեթ, ձեզ բարի օր, լավ կմբոշնեք, վայելեք ատմարծինը, շնորհակալություն, ձեզ լավ օր, գնացինք ռոբ։ Բարև ձեզ, կմասնակցեք մի խաղի, եթե ճիշտ պատասխանեք մի հարցի, կստանաք նվեր ատմարծինայի կողմից։ Ես չեմ սիրում, որ մարդկանց արհամարհում են, գիտեք, լուրջ եմ ասում, հետո ամենավիրավորական, որ մարդուն արհամարհում են, լուրջ եմ ասում։ Աշխարհում ամենից շատ սուրճ խմում են նախաճաշելիս, ճաշելիս, թե ընթրիքից հետո։ Նախաճաշելիս։ Նախաճաշելիս, ճիշտ էր պատասխանը, եւ դուք ստանում եք ատմարծինայի կողմից այս 3-ը 1-ում սուրճի փաթեթը, ձեզ բարի օր։ Բարև ձեզ, եթե հիմա պատասխանեք մի հարցի, կստանաք նվեր ատմարծինայի կողմից, պատրաստ եք։ Գնացին, քանի տեսակի 3-ը 1-ում սուրճ ունի ատմարծինան։ 3։ 3, եւ դա ճիշտ պատասխանն էր։ Ատմարծինայի կողմից դուք ստանում եք այս 3-ը 1-ում սուրճի փաթեթը, նվեր, ձեզ բարի օր, լավ եղեք, ստեսություն։ Գնացին, գնացին։ Դե ինչ, ես այսօր վազեցի կամ կատարեցի 4095 քայլ, եւ հիմա
ինչ արած, պետք է գնամ տուն ու ես այլեմ ատմարցինայի 3-1-ում սուրճերը, ձեզ էլ նույնը խորդ կտամ, եղեք քաղաքում շրջեք, քաղաքում կարող է ես մոտենամ վազելով ձեզ հարցեր տամ և ճիշտ պատասխանի դեպքում դուք էլ կունենաք 3-1-ում սուրճ ատմարցինայի կողմից։ Ստեցյուն, լավ եղեք։ Դե ինչ արգելի հերոստատիտող բարեկամներ, դիմավորենք սիրված երկիչ, Boeing Orchestra-ի մեներկիչ, գյումրեցի Հովիկ Արշակյանը։ Bravo, Armen! Apres, Armen! Հովիկ Արշակյանն է իմ տաղավարում, իմ շատ լավ ընկերը, շատ լավ բարեկամը, Հովիկ ջան, նախ շնորհակալություն, բարև, ոնց ես, ինչ կա, չկա։ Լավ, Ռավ ջան, ես եմ շնորհակալ քո հաղորդմանը, որ ինձ հրավիրեցիր, միշտ ուզեցել եմ ամաչում եմ ես երբ ինձ։ Ինչ էր ամաչում։ Չես ամաչում, զանգում ասում ես Ռավ ջան, բանը հոսանքի փողը կտաս, ամաչում ես, Խնդալյա Որյանի, Հովոյի հոսանքի փողը ես եմ տալի։ Դե հոսանքի փող հասցնում ես աշխատես, Հովիկ ջան։ Հա, ծերծեր։ Ինչու Boeing, այլ ոչ թե ասենք Airbus, օրինակ։ Ինչի՞ էս Boeing։ Ուրեմն դե Boeing-ը ի սկզբանե ինքնաթիռի հետ էր կապված։ Մեծության հետ էր կապված։ Այն ժամանակ, երբ որ մենք Boeing էինք մտածում, Boeing-ը ամենամեծն էր։ Հիմա փոխվել է։ Հիմա փոխվել է, հիմա արդեն ուրիշ բաներ կա։ Բայց մենք էլ անում ենք փոխել։ Boeing-ը մնացել է, յետարը դուրս է եկել, Boeing նշանակում է ձայն։ Ձայն։ Ինքը ինքնաթիռի հետ այդպես կապ չունի արդեն, բայց ասոցացվել է թրիչկի ինքնաթիռի հետ։ Մի կողմից լավ է, ինքը թրիչկա այտենց հասկացա։ Բայց ավելի հաուտ կա, լավ է, լավ է։ Հասկացա։ Ո՞նց են ավելի շատ դիմում Boeing-ի Հովոն, թե ընտղեն, թե Հովո Արշակյան։ Հովո Արշակյան եղել է, որ ասեն դիմավորեք Հովո Արշակյան ու Հովո չեն ասել։ Չեն ասում, չէ՞։ Boeing-ի Հովիկ շատ են ասել ու ասում են, բայց ամենախնդալունը գիտես որ նա մի անգամ Գյումրիում գնացել ենք առիթ ենք երկում, եկեմ այդ պապի եկավ։ Ճանչեցի ով է կողինին ասում էլի։ Ասում է չէ։ Էն ցիրկաշն է։ Ցիրկաճ, էլի։ Սենց չեմ արել։ Ճանաչեցիրովի։ Ճանաչեցիրովի, էլ ցիրկաճն է։ Բայց ինչի ցիրկաճ։ Չի հասկացա խի։ Բայց դեմի գիտես ոնց էր ասում, ջղայնացած։ Հլա արի, հլի մետ նկարվում, քեզ խոսամ քեզ հետ։ Օմուտի, օմուտ։ Ասում, հա, բայց ինչի՞ մար միամ քեսի որ ես Գյումրեցի եմ։ Ճիշտ է, ինչի՞ ես ասում որ Գյումրեցի ես։ Ես դա ընթացքում ասում եմ։ Ես էսքանը, նայ, էսքանը սա Գյումրեցի, էսքանը, քեսս։ Բայց ես ամեն անգամ, երբ որ գնում եմ Լենինական, գնում եմ Գյումրի, ես ասում եմ որ ես Գյումրեցի եմ, որտեղ գլուխը շջարտ է։ Ես շատ եմ ասում, բայց այս հաղորդման ֆորմատի մեջ որ ասում եմ Women's Club, տեղը փոքր է, չեմ կարում ասեմ, ես Գյումրեցի եմ։ Women's Club, հասա, տեղը կարմ է։ Մի ասա, ասա Women's Club-ը ասա, ասա Գյումրեցի, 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 դա ես խմելու եմ, չէ՞ որ։ Հա, գցի մեր գործիքներն էնա։ Հա, ձերի հետ մի բան խմի ու ասա, ոնց է, լավն է։ Շատ լավ։ Տենում ես մեր տաղավարում ինչ լավ է, նստած ես։ Նայ, նստած ես մեր տաղավարում, հերիք չի ոչ մի բան չես անում, համ էլ կոֆե ենք տալիս։ Այնտեղ կոտորում ես այն հաղորդման մեջ քեզ, դիրիժորություն ես անում, երկում ես դրամա։ Նայ, դու այնտեղ ամեն ինչ անում ես, պետք է անեմ ես, չեմ կարա չանեմ։ Ժողովուրդ ջան, նայեք, ուշադիր։ Ուրեմն որ սկսումա Women's Club-ը, նկարումներ եթե չեք եղել, ուրեմն ասեմ ոնց է սկսում։ Հովոնիա օրկեստրայով, Boeing-ով են որ տամ պամ պամ նվագում են բան, sense ինչ որ sense-ը Հովոն են որ sense-ը այսպես թռնում է բան, yeah yeah I feel good, տարարարա, մտա դալիճը տժում է, երում է որ սաղ sense, այո, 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 այսպես տրամադրություն ապավում ասում է դիմավորեք Պոնչ եւ Զիրոյան։ Ու այդքանից հետո կամ ասենք Բոնին։ Ինչ ախբրդ։ Ես օրնակ չեմ ախբրդ։ Ես տղեն տրամադրություն ապահովում է, բայց բոլոր ծափերը վաստակում են նրանք։ Հով, նայ, դու ավելի մեծ ճանաչում ունեցավ, ավելի ճիշտ կլինի ասել, ավելի լավ ճանաչում ունեցավ ձեր ամեն ինչ լավա երկից հետո։ Այո, այո։ Այդ երկից հետո ո՞նց եղավ, ամեն ինչ լավա հիմա քո հետ։ Հա, հիմա շատ լավ է, Ռավ ջան, փառքոս։ Համերգներ բան ունենում եք։ Ունենում ենք։ Իսկ դե եկա պատասխան։ Չէ, չի եկա։ Չէ, չէ։ Ամեն ինչ ունենում ենք, հա, ամեն ինչ լավ է։ Հա, փառք ասու, մանրից ավելանում է։ Ավելանում։ Հա, Ռավ ջան։ Կա հստակ գին, թե՞ տենց տատանվող գին։ Կա։ Հիմա հստակ է։ Իսկ որ
ձեր հետ ուզում են կապ հաստատեն, ում են զանգում։ Զանգում են մեր մենեջեր, ճիշտ եմ այդ բառը ասում, հա։ Վահան Թովմասյանը 20-ից։ Դե մեր այդ հավեսը։ Այդտեղ է, այդտեղ է գալիս։ Պետք է զանգեն իրան, ինքը շատ ուժեղ կարող է։ Պետք է զանգեն Վահանին, դե Վահանի հետ է Վահանն էլ գիտե 20-ը, սա կստացի Վահանը կաֆտի աշայել, իմացար։ Ինչով։ Ո՞, գնացել է ուտել խմելու։ Ահա։ Բայց ասում ես, էլի 20-ի բախտ։ Գնացել է նստել է, կերել է, խմել են, մեքենայի խաղարկություն ա էլը, թիվն անել են ու շայել են իրանք։ Կանչում էր է ինձ իրան։ Հա որ ավտո չունի։ Տվեք Գյորբեգյոր են արել։ Հա, ճիշտ է։ 20-ը Երիկ երկու հատ ունի, մի հատ էլ շահելը։ Իսկ հիմա կնվիր իրա։ Չէ, դժվար, չէ։ 21-ը ցնցի ժամը տվել։ Որտեվ ասես ինչ ունես, գոտի չունես դե ժամ, ասի գոտի ունեմ ժամը տվել, ու ամենաթանկ բան։ Գոտի չունեմ ժամը տվել։ Հոբ, աշխատում ես Women's Club-ում։ Այո։ Ո՞նց եղավ համագործակցությունը, ում կողմից եղավ հրավերը, ու ինչի համաձայնվեցիր աշխատել Women's Club-ի հետ, որովհետև ինչ, այնտեղից ավելի մոտիկից կտենալ Լիլի Մորտոյին։ Այդ իրա հերթին։ Բայց առաջարկությունը եղել է Վլադի ու Գևորգի կողմից։ Երբ որ, այո, երբ որ կարանտին էր, հանդիսատես չկար Women's Club-ում։ Ինչ որ բան էին ուզում մտածել, որպեսզի հետաքրքիր լինի խաղարկային բան, երաշտական տենց ինչ որ բան, նվագներ, բան։ Նույնիսկ մենք քննարկել ենք այդ թեմայով, բայց մեր առումով չենք քննարկել։ Քննարկել ենք, որ կարող են լինել երաժիշտներ։ Հետո առաջարկությունը որ եղավ, մենք փորձեցինք, որտեղ ֆորմատային մեր երաժշտությունը եւ ընդդեղի նվագվող երաժշտությունը տարբեր էր, բայց ստացվեց, հետո արձագանքները մեր հանդիսատեսին շատ շնորհակալ եմ, շատ լավ եղավ ու շարունակական եղավ։ Փառք ասի, հիմա էլ ավելի երկար երաժշտական նոր բան ենք մտածել Women's Club-ում, հյուրեր ենք կանչում, երաժշտական սիրուն դուետներ ենք անում, էլի լավ ընդունվել է փառք ասի, շարունակական լինելու։ Իմիջայլոս քո հետ էլ պետքա դուետ անենք։ Նայ, ինձ Նարեկ Դուրյանը նվիրել է մի հատ երգ, Ռուզաննա։ Օ, Նարեկ Դուրյանը եթե նվիրել է, լավ երգ կլինի։ Շատ լավ, երգը ինքը Երևանյան, այո, Երևանյան երգը։ Հիմա իմ տաղավարում այս եթերի շրջանակներում ասա Ռավչան, պրոբլեմ չկա, այդ երգը բեր, մի հատ սիրուն նորովի գործիքավորում ստանանք, ու եթե պետքա ես ու դու էլի արդ երգենք։ Ռավջան, այդ երգը բեր, նորովի գործիքավորենք, իրար հետ էլ երգենք, եթե կուզես, եթե չէ մենակ դու։ Всё, պայմանավորվեցին, Կովո ջան, շատ շնորհակալ եմ, ապրես Սոյ ջան։ Մեծ սիրո։ Ապրես Սոյ ջան։ Ինձ էլ է քո հետ միշտ պատիվ աշխատել, որովհետև իրո՞ք դու տաղանդավոր մարդ ես ու տաղանդավոր ընկերներ ունես, երաժիշտներդ էլ են շատ տաղանդավոր, կրկին ծափարություններ ձեզ ողջունենք մեր բոլորին։ Երաժիշտներ ծափարեք, որովհետև այն որ ասում է ձեր խարեբներն են։ Այո, խարեբ։ Հոբ, ասացին, որ կորպորատիվ միջոցառումների մասնակցում եք։ Հետաքրքիր դեպքեր, բացի դրանից Մեյմունքի հատ բան չես համաչում։ Դրանից բացի դա երաժիշտների հետ եղել, ասես դե փողային նվագախմբով տղանը գալիս է, որ մեկը տրուբեն քաշի բան։ Չէ, չէ։ Մենք արդեն 6 տարի էս բնագավառի մեջ, այսինքն կորպորատիվներ, հարսանիքներ, անկեղծ ասած ինչ որ վատ թեկուս տղերքի հետ կապված հումորներ կամ բաներ չեն եղել։ Եղել են խնդալու պատմություններ, այս վերջերս հիմա պատմություն եղավ հարսանիքի ժամանակ երկում ենք տարբեր երկերը հարսանիքի առիթի տերը եկել ասում է խնդրում եմ էլի տղեկ ջան այն ձեր վերջի երկը էլի վերջ երկը մտածում ենք վերջի երկը էլի որ չկա բայց Ջերանի պես երկում ենք չէ էլի այն վերջի երկը Սոնայար չէ այն վերջի երկը ամեն ինչ լավա չէ այն վերջի երկը ասում ո՞ն է այդ վերջի երկը ասենք ասում Բոբիկ Ջուրմի էրա մերը չի այդ հին հայկական երկը Այդ դա տպավորվում է դա։ Օրինակ գալիս են նկար բանը երկելու ժամանակ գալիս են նկարվում են քո հետ։ Հա, լինում է։ Հələ արի մի հատ բան փորձենք։ Հələ արի իբր դու երկում ես, նայ։ Երկում եմ։ Էս իմպրովիզ են կարող նայ։ Բոբիկ Ջուրմի էրա։ Նայ, եկամ եկել ասենք մի հատ, ասենք դու երկի։ Բոբիկ ասենք ես կամ ես մի հատ։ Կինա գալի նայ որ նայ։ Դիարոջան քիղնի աման յարա։ Երկի ձեր։ Բոբիկ Ջուրմի էրա, Բոբիկ Ջուրմի էա, տենց էլ անում է։ Ուշքը մտնի օտը ջանը ջան ես ուզում եմ սենց անեմ չի թողում հիմա դու արա բայց ես ուզում անեմ չի թողում բոբիկ ջուրմի երա բոբիկ ջուրմի երա ուշքը մտնի յանկամ մստի յանկամ իմ հետ էս մի հատ դեպք եղավ ես գտածի ներկայացման մեջ եմ դրա մասին խոսում մեկ եկավ հարբած ասես պարոն Յանոսյան մի հատ մաման ուզում է ձեր հետ նկարվի որ գնացինք մամայի հետ դեմոց արել նստեցինք այդպես ասես դու հիմա մաման ես նստեցինք մամայի հետ նկարվեցինք ասես նկարվեցինք ուզում եք գնայ մեկ էլ ստղեն ասես ռավջա մի հատ ուրիշ ձև նկարեմ
Այսօր մասկանում ուրի ձևը ո՞րն է։ Էս այն։ Ինչ, հա, ինչ պետք է անենք մամայի հետ, ուրի ձևը այդ նկարվել ուրի ձևը ո՞րն է։ Մեկ էլ ասեց, իբր դու անիկ դու ես պատմ մամանը խնդրում։ Մի անան դատքն է։ Այդ մենք դեն վիդեո են նկարում, ասեն վիդեո է, ֆոտո։ Չէ, չէ, ֆոտո, ֆոտո է, ռապո չէ։ Այդ մենք ես ցտից ցտից բանն եմ ամնա։ Մաման։ Նայ, Facebook, Instagram, մտա, նայեցի, նկարներդ նայեցի, լայքեցի, անց առաջ, բայց ինֆորմացիա քո մասին, որ ուզում էի հավաքել ու ասեմ հրամցնեի, որ այս մարդը է, սարը է, սարը է, թվականը սարը է, սարը չգտա, բայց մենք մեր սցենարական թիմում ունենք մի հատ անձնավորություն, որ շատ լավ գիտի, թե դու ո՞նց ես սկսել, ու ինչ է եղել։ Գևորգը իմ լավ ընկեր է։ Գևորգը իմ լավ սանիկը։ Ես խնդրում եմ ուշադրությունը դեպի էկրանին։ Կոստը չի փոխել։ Կոստը չի փոխել։ Ինքանդներիսո հեմնձոնյերո լադոնայ մապիլ կայքում այն մենտո Բայց սխալ բան է երկում ես հաղորդման մեջ էլի Սխալ բան է երկում Ու ոնց եղավ ես ալմյում էր չէ Հա մինուսը ասիդ ասլենի ասլենի ինչ կարաս եկես ասներ սա մինուսը չէին գտել թվակի ակապելա էր երկում երկու հատ ես փոքա երկում մի հատ ունեի մինուսը իմ իջալոց հավաքել էր մեր լավ ընկերը Ով Արմեն Ձամուկաշվիլին, ճիշտ եմ ասում։ Հա։ Հա, մյուսը չկար։ Մյուսը տենց երկեցի։ Ինչ տվեց քեզ ալմեն։ Սուպեր ադամանտ։ Դու ես գետ վիդեոներ եմ տեսել, որ քեզ տալիս են ադամանտ, եւ այնտեղ մեր դասական ասում է, որ դու մեծ ապագա ունես, ու իրոք չես սխալում դասականը, դու ունես, հա, դու ունես մեծ ապագա, ու դեռ շարունակելու ես, ու դու սպասված ես, ու դու սիրված ես։ Ով ջան, ապրես։ BLV-ում կանաց տոների արդիվ հաճելի նվերներն ու զեղչերը ձեզ են սպասում։ Կատարեք 79,000 դրամ և ավել գնումներ, մասնակցեք տոնական անիվին, շահեք պարտադիր նվեր BLV-ում։ Կատարեք գնումներ կահույքի և կենցաղային տեխնիկայի ամբողջ տեսականուց, արտոնյա լապարակի հնարավորությամբ, առաջին 3-ից 6 ամիսը անտոկոս, 0% տարեկան տոկոսադրույք, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար։ Առաջարկը գործում է Երևան, Գյումրի, Աբովյան քաղաքներում գտնվող VLV քանոց սրահներում։ Առաջարկը գործում է մարտի 1-ից մինչև 31-ը ներառյալ։ Ապրիլի 7-ին ինձ հուշում եմ, որ ունես ապրիլի 7-ին նորություն։ Ինչ նորություն ասում ես։ Այո, ունենք նոր հեղինական երգ, տեսահոլովակ, որը լինելու է ապրիլի 7-ին, ինձ թվում է բոլորին դուր է գալու։ Իսկ ալբոմների շարք ուզում ես ունենաս, թե պատրաստվում ես, թե չի պատրաստվում։ Ալբոմ Գիտես, հիմա այդ ալբոմ ասված է ինքը մի քիչ ալբոմը պետքա ինչ-որ թեքում ունենա, կոնկրետ ալբոմներ պետքա լինեն։ Այս բայ դրությամբ, քանի որ նոր ոճ է, ինչ-որ նոր ոճ ենք մտածել ապրիլի 7-ի հետ նոր երգը, նոր ոճով է մատուցումը, տեսնենք ոնց կընթունի հանդիսատեսը։ Եթե լավ ընթունեց, այդ ֆորմատի մեջ կփորձենք նոր երգեր անեն ու ինքը կստացի մի հատ։ Հիմնականում անում եք դուք, թե ասեք դե պատվիրում եք ինչ-որ մեկին, որպեսզի գրի երգերը։ Չէ, երաժշտությունը մեծամասամբ ես եմ գրել միշտ, այս անգամ մեր լավ ընկերն է գրել, Մանե Հակոբյանը, Սիլվա Հակոբյանի քույրը, պարզ արդեն։ Այո, բայց երաժշտության գործիքավորումը միշտ արել եմ ես ու էլի անում եմ ես։ Կրթություն ունես, թե ինքդ սա։ Չէ, սովորել եմ Երևանի պետական կոնսերվատորիայում, հոբոյի բաժին, որպես երաժիշտ, նվագել եմ սիմֆոնիկ օրկեստրներում, ու գարմոնիայից լավ եմ եղել այն ժամանակ, բայց միշտ ուզեցել եմ կոմպոզիտորսկի այդ բանում փորձել։ Երաժիշտ ես մասնակցել։ Ես մասնակցությամբ այո, երաժիշտ եմ։ Պաստային կրթությունը կա։ Հա։ Դե աստված տա, որ այդ կրթությունը կրկնա պատկվի Հովհան ջան, ու նոր նվաճումներ, նոր վերելքներ, իսկ որդի կուզենալ է, որ շարժվեր կողությամբ։ Այո։ Դառնալ էլի երաժիշտ։ Այո։ Երկիչ։ Հիմա կուզենամ։ Սպորտսմեն թե ո՞նց։ Չէ, հիմա ուզում եմ, որ ինքը երաժշտության
կողմնակից լինի ավելի շատ։ Թե հիմա ի գործիկ կնվագի, թե կերքի, այդ արդեն ինքը գիտի։ Եթե կստացվի, ուրախ կնեմ, եթե չէ, ինչ ինքը։ Եթե չէ, պապան ինչ եղեմ, 2-3 հարսանեկ ավել կնվագի, երեխեն որտեղ ուզում ան դրեք սովորեն։ Ոբ ջան, ջան, ես մեր հյուրերին, ովքեր որ զբաղվում են արվեստով, կապչունի, երկիչ, երաժիշտ, դերասան, դերասանուհի, մոդել, ես իրանց միշտ ասում եմ դպրոցի մասին, հարցում եմ դպրոցի մասին։ Ուզում ես ունենալ դպրոց կամ կա պլաններում նմանատիպ բան, որ են մարդիկ, ովքեր որ վայ ես հովոն լավ ա երկում ես երաժիշտները լավն են, երեխուն ուղարկենք իրանց մոտ սովորեն, բանանեն, որովհետև միշտ չի որ երաժիշտները, ասենք, կարող է մի օր մեկի գործերը գրին կարտ լինում, ինքը գնում է Միացյալ Նահանգներ։ Սա տեղը Թափուրը։ Կարաս ընտրես, որ մեկին ուզում ես, չնայած շատ տանգաճույքը դա, բայց կա դպրոց, որ կամ կա ապագայում տենց։ Ես ճիշտ ասած անկեղծանամ, մտքեր եղել են ինչ-որ առաջարկներ, բայց ես չեմ տեսնում ինձ որպես մարդ, որը կարա դպրոցում։ Ինչպես, ես չեմ տեսնում։ Չեմ տեսնում, որովհետև եթե մի բան ստացվում է իմ մոտ, ինձ թվում է ես այդ չեմ կարա մեկին ասեմ, որ ինքն էլ դա անի։ Ուրիշ բանա մանկավարժ լինել այդ առանձին մասնագիտությունը, իսկ ինչ որ մնում է ես ինչ-որ մեկին խորհուրդ տամ ու դա ստացվի, ինձ թվում է իմ մոտ դա չի ստացվի։ Ավելի շուտ չեմ պլանավորում նման բան, եթե մեկին իմ կարծիքը կարևոր կլինի, մենակ երջանիկ կլնեմ ու շատ ուրախ, բայց որպես մանկավարժ կամ դպրոց ունենալ բան, այդ մտքերով չէ։ Ո՞վ է ամենակո մեծ քննադատը, որ ասենք ինչ-որ մի բան անում ես ու արժանանում ես քննադատության։ Ասում ես մաման։ Այո, մամաս։ Քննադատությունը հետևյալ ձևա լինում, երբեք չի լինում, ինքը միշտ շատ ուրախ է, որովհետև ես հիմա ինչ որ փորձում եմ անեմ, այդ երկուսից երազանքն է եղել, որպեսզի ես երգեմ, մանավանդ իմ բնակավարը մի քիչ ուրիշ է եղել Գյումրիում, սկսել եմ երգել, բան ինքը շատ ուրախ է, բայց միշտ ինքը ինձ քննադատում է լավ իմաստով, որի կարիքը ես իրոք միշտ ունեմ։ Այդտեղ ասում ես ուրիշ է եղել բնակավարը, ի՞նչ ես արել Լեննականի։ Լեննականից գողություն ես արել։ Չէ, չէ, բնակավարը շրջապատս, բնակավարը սխալ ասեցի։ Ի՞նչ շրջապատի մեջ։ Դե երաժշտական շրջապատում չեմ մեծացել, ինձ թվում է ոնց որ դու քո արվեստի միջավայրը։ Իմ բնակավարը գյուղում էր բոլորը, դերասաններին եւ դերասանուհին։ Հա, չէ, բոլորը։ Մենք մեր թաղում, այտենց մեր փողոցը այտենց կոչվում էր։ Մեր փողոցը այտենց կոչվում էր դերասանների մայրը։ Չէ, իմ շրջապատում մենակ երաժշտական մոտիկ կանգնած արվեստին եղել է մայրս։ Իսկ ընկերներիդ հետ այդ քոհին ընկերների հետ հանդիպում ես, չեն ասեմ արա ով ջան մի հատ են բան, արա դե մենք գիտենք բան տեն, փոխվել ես, չեն ասում, վերջում։ Ես վերջում։ Ինձ էլ են ասում, գիտես չէ, բայց արի խոստովանենք, որ մենք չենք փոխվի, ուղղակի գործի բերում են ունեց աստացում, որ չենք կարողանում շատ անգամ, ասենք են հերախոսա զանգերին պատասխանեն, որովհետև ես մենակ եմ, իսկ իրանք շատ։ Դե տանն էլ քիչ ենք լինում։ Տանն էլ եմ քիչ լինում, որովհետև նախ սկսենք ընդդեղից, որ ես տուն չունեմ։ Դու տուն ունես քաղաքում։ Այո, ունեմ։ Նա ես ժամանակին ունեի մեքենա, մնում էի մեջ։ Ունեմ, այդ էլ չունեմ։ Իմացար, չէ՞ ինչ եղել այդպես։ Հա, իմացա, տխրեցի։ Բայց ունունը ստաց հացուսող կուտեի մեկը շրախ։ Բայց հետո ուրախացա ոչ։ Այդիկ է ծրավեցի խփել էր, հա։ Ոչինչ։ Հետո ուրախացա, որ ինձ բան չի եղել։ Հա, ուրախացա։ Այ եթե իմ հետ ինչ որ բան լիներ, ինչ կաներ հով։ Դե առաջին քո, ասենք թե որ լսես, Ռաֆոյի հետ բան եղե։ Ինչ եղե, Ռաֆոյին տալ են հիվանդանոց, ասենք թե ոդկը կոտրվել է, ինչ կաներ։ Ոդը կոտրվել է, ոչինչ։ Ռաֆոյին ինչ ա եղե, ոդը կոտրվել է։ Ձեռն էլա կոտրվել։ Տենց բաների միջով, ան Ռաֆոյին։ Եվ ու մենակ դա դա ծառայի միջով ասա։ Կարևոր է քեզ բան։ Բայց տենց է։ Ոտը ջարդել, հա, դե կարևոր է քեզ բան։ Կարևոր է քեզ բան չէ։ Ոտը խշրել, ոչ ինձ։ Չունեմ ոտ։ Չէ, իրականում թող ոչ մեկ այդ ոչ մի դժբար պաղտար չլինի, թող բոլորն ապրեն խախանդ, հանգիստ, համերաշխ, որովհետև այս կյանքը մեզ բոլորիս տրված է մի անգամ, արգելի հերոսայտող բարեկամներ։ Հոբ Հարությունյան լովի հետ էս համել շատ մոտ։ Իմ ավակ ընկերոջ, իմ տաղանդավոր ընկերոջ ու լավ մարդու, լավ հայի հետ էս շատ լավ ընկեր։ Ինչի՞։ Ինչ եք անում, ինչի համար ես լյովի հետ մոտիկ օրինակ։ Չգիտեմ, ինչ ես լյովի հետ մոտիկ։ Լյովը Հարությունյան Լևոնը իմ համար նույնիսկ տանում ես տեսահոլովակների մեջ ես նկարում։ Ինչի՞։ Անկեղծ ասած, Նյուժելի տաղանդավոր մարդ չկա օկյանքում, որ ասենք քո տեսահոլովակների մեջ ասենք Իրան նկարես, ասենք ասես միացես մարդա պետ բոյով տաղանդավոր, որ ինքը համ լավ պլաստիկա ունի, համ բանը շարժվում է լավ, համ ձայնային տվյալներ ունի, ես կեզ տեսա, ես կեզ տեսա, սիրահարվեցի, խելագար դարձա, ասենք լավ ձայնային տվյալներ ունի, խարիզմա ունի, էներգիա ունի, ինչի հենց Լևոնը Հարությունյան, այլ ոչ թե ասենք մեկ ուրիշ, ասենք մեր շատ լավ ընկեր Ռաֆայել Յանուսը։ Տես,
լյովը շատ է ասում նկարվեմ բան, կարիքով մեծա չեմ կարում եմ սխալ է։ Սխալ բան եք ասում։ Սխալ բան էր ասում։ Չէ, դե Ռավ ջան, լյովի հետ մոտ եմ, որովհետև լյովին շատ եմ սիրում, ոնց որ բոլորը, բայց մեր հարաբերությունները այս վերջերս դառնալուց մեկ-մեկ ես մոռանում եմ, որ Լևոն Հարությունյանը, այդպես հետո տեսնում եմ տելևիզորով, ասում եմ, «Վայ մեր Լևը», միշտ տեսել եմ։ Իմ մոտ էլ է այդպես։ «Վայ մեր Լևը», չգիտեմ, Լևին շատ եմ սիրում, ես ուզում եմ, որ բոլոր մարդկանց կյանքում մի հատ Լևը լինի։ Այո, որովհետև իսկականից Լևն էլ էներգիայի աղբյուր է, ու տաղանդավոր մարդ, ու լավ հայր, ու լավ ընկեր։ Ես էլ յուրաքանչյուր հաղորդում իմ կյանքում, որ լինում է, առաջինը հրավիրում եմ Լևին։ Անկեղծ եմ ասում, որովհետև Լևը, չգիտեմ, որ գալիս է ինքը այդ հաղորդումը, եթե գնաց Լևի հետ, ուրեմն այդ հաղորդումը կգնա։ Ու այս հաղորդումն էլ է Լևը բացումնար է, իմ պոդքասթներն էլ է Լևը բացումնար է, այս Սրբուի Զաուրան, որ նոր սկսել եմ, այդ շատ կարճ սիտկոմներ, աշխարհի ամենակարճ սիտկոմներ ասել եմ։ Միջերած է շատ հետաք։ Ահ, մեկա մենք էդ էլ ասեմ, որպեսզի դու իմանաս, մենք արդեն ունենք Boeing Studio, որտեղ կարող ենք, այո, ձայնագրություններ անել, որտեղ կարող ենք։ Էդ է նույն տեղն է, որտեղ որ ես եղել եմ։ Չէ, փոխել եք տեղը։ Այո, տեղը փոխել ենք։ Ում ենք զանգում այդ գործերով։ Ինչ։ Քեզ են զանգում, թե Վանին են զանգում, ձայնագրման հետ, մարդը կարող։ Ձայնագրման, հա, այդպես որպես ձայնագրություն ուրիշ, այդ բանը հենց չեմ կարող ասեմ, հենց չենք մտածել, ես քեզ եմ առաջարկում, որ ունենք, որ դու կարող ես գալ, մեր ընկերները կարող են դեռ գալ։ Всё, ես մեծ աճիկով ձեր դուրը բանը փակ չեմ թողի։ Չէ, բաց, անընդհատ դուրը բաց թողի։ Անպայման արի։ Հով, իսկ դուետներ։ Այո։ Երկիչների հետ, երկչուների հետ սպասվում է, կա պլանավորածա, թե Ռավ ջան, հիմա ես հաղորդման Women's Club-ի շրջանակներում, որ դուետներ արել ենք, սիրվելա, կստացի շատ։ Սիրվելա այդ շարունակականն լինելու հաղորդման շրջանակներում։ Հնարավոր է ուրիշ դուետներ լինեն, ինչ որ YouTube-յան ալիքներում կամ բան, այս պահին չեմ կարող ասել, բայց դուետները, այո, սիրվելա շատ, մեծ աշխատանք են կատարել մեր ընկերները իրանց հնարավորության չափով։ Գևորգը, Հրաչը սիրում նկարում են, սիրում հրամցնում են։ Հրաչը ռեժիսորն է Շանթ հեռուստաընկերության։ Բայց Գևորը։ Գևորը, ես գիտեմ, ռեժիսորը։ Ես ասեմ, իմ Սրբուի Զաուրան հեռուստանովելի ռեժիսորը, էլի Ենոքյանի հետ եմ անում։ Խնդրեմ, պահում եմ այդ բաղում։ Ուզում եմ մի բանի հասնի, որովհետև ես վերջերս շատ եմ աշխատում։ Հա, որովհետև նայել է շատ բանը։ Ես հիմա վստահ եմ, որ շատ հեռուստադիտողներ կասեն, նայ, այս տղեն շատ լավ տաղանդավոր տղա է, համերգները մենակ այդ իրանց ակումբներում, ասենք թե չգիտեմ, Երևաններում բան, բայց ինչի՞ որ մենք մարզերից ենք, ինչի՞ մենք պետք է վայելենք, ասենք Boeing orchestra-ի համերգը, ինչի՞ օրինակ չեք շրջագայում մարզերով։ Այդ հարցին շատ կծող հարց եմ տալիս։ Շատ անկեղծ եմ պատասխանում։ Շատ անկեղծ պատասխանեմ։ Պահանջարկ կա, ցանկություն կա, բայց ես որպես երկիչ ուզում եմ ինչ-որ մի հատ կետ գա, որպեսզի ես հասկանամ, որ շրջագայել ես։ Այդ կետի մեջ ես դու հիմա։ Այդ կետի մեջ չեմ իմ համար ես դեռ, որպես երկիչ ես ուզում եմ, որ ծրագրի մեծ մասը լինի Boeing orchestra-ի հեղինակային երգերը։ Հասկացա քեզ։ Սիրելներս, խնդրում եմ մի քիչ էլ սպասեք, հեղինակային երգերը շատ լինեն, ես մեծ սիրով գամ իմ հեղինակային երգերով ձեր մոտ։ Դավ ասացի Ռավ։ Երբ ես տեսա Սոնա Յար տեսահոլովակը, այո, այդ տեսահոլովակը իմ դուրը եկավ։ Այդտենց տեսահոլովակներ սպասվում են։ Դա բան էր, փորձեր հաղորդման, պրոյեկտ, պրոյեկտեր, հա, հաղորդման պրոյեկտի փորձեր, որ ուզում էինք հասկանանք ինքը ստացվելու է հյուրերով, հետո ուշացավ այդ պրոյեկտը, հիմա հա, հնարավոր է։ Հնարավոր, ամեն ինչ հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է։ Մի խոսքով ամեն ինչ հնարավոր է, որովհետև տաղանդավոր մարդիկ են, տաղանդավոր երաժիշտների հետ միասին ու հնարավոր է լինի ամեն ինչ։ Այնպես որ հարգելի հեռուստադիտող բարեկամներ ջան, եթե դուք ունեք, ասենք նայեք, տեսեք Հովոենք ու արդեն ունեն Boeing Orchestra Studio, կարող եք դիմել Հովիկին, ունեն ձայնագրման ստուդիա, կարող եք դիմել Հովիկին։ Եթե ունեք տաղանդավոր երեխաներ եւ հասկանում եք, որ այդ երեխան ինչ որ բանով սիրում է եւ կարա ինչ որ մի բան, ես վստահ եմ, որ իմ ընկերները չեն մերժի եւ ձեր երեխան կարող է մի օր հայտնվի ինչ որ մի հատ ամերիկի ժամանակ իր հրաշալի ձայնով Հովոյի դուետ երգել, որովհետեւ բացի նրանից, որ Հովոն տաղանդավոր է, համել մարդ է, իսկ այսօր մարդ տեսակ մեր իրականության մեջ կարելի է շատ քիչ հանդիպել, որ ինքը ավելի շատ ուզում է դիմացինի համար լավ լինի, քան իր, իսկ Հովոն այդ տեսակներից է, իմ անձնական փորձից եմ ասում։ Հով ջան, ա հիմա եկավ պահը, որպեսզի ես իրոք ասեմ քեզ շնորհակալություն, ապրես, որ չմերժեցիր իրավերի համար, ես ձեզ, քեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ, նորանոր ձեռքբերումներ,
ապրեք, արարեք, որովհետև պետք է, մեզ առավել եւս հիմա շատ-շատ պետք են լավ երգեր, որակյալ երգեր, լավ ներկայացումներ, որակյալ ներկայացումներ, առավել եւս լավ հրաշալի պատմական գեղեցիկ ու արժեքավոր ֆիլմեր։ Այո։ Լավն ու բարին, քեզ ու քո թիմին, հոգի։ Շնորհակալություն։ Մի բան էլ ես ասեմ։ Հելասը։ Ես Ռաֆայել Երանոսյանին շատ եմ սիրում։ Իր աշխատասիրությունը խայտառակ շատ եմ հարգում ու իմ համար այդ ես լիքը բաներ տեսել եմ, այն ժամանակվանից դեռ մենք նոր ինչ որ մի հատ բան ենք ուզում անենք, դեռ չենք էլ անում, ես միշտ հետևել եմ ու գիտեմ խայտառակ տաղանդավոր ու խայտառակ աշխատասեր մարդ։ Շնորհակալ եմ, որ ինձ կյանքում կաս, ինձ լավ եմ գերես, մերսի հրավերի համար։ Այդ ուզում էի պարտատի շեշտել, որ ես իրար շատ սիրում եմ ու իրար։ Ես ուզում եմ աշխատասեր լինեն բոլոր մարդիկ։ Այդքան էլ։ Հովիկ Արշակյաններ իմ տաղավարում, արգելի բարեկամներ։ I know that the clubs are weapons of war. I know that diamonds mean money for this art. But that's not the shape of my heart. Դենջ, հարգելի հեռուստադիտող բարեկամներ, այսօր է սկանը։ Մենք հանդիպենք արդեն հաջորդ կիրակի և ես կփորձեմ իմ բարձր տրամադրությամբ ձեզ ասել բարի երեկո։ Դուք դիտում եք երեկոն շանթում շոու ծրագիրը, լավ եղեք։Վերջապես, հիմա կասեք Ռաֆո ջան, ինչը վերջապես, վերջապես ես կվայելեմ Ատմարտինայի հերթական համեղ թարմեցնող գեղեցիկ կերպարային սագիկներով 3-1-ում սրճային ըմպելիքը։ Հավատարի մնալով իր սկզբունքներին, Ատմարտինան այս անգամ ևս ապահովում է բարձր որակ։ Թույլ, միջին և թունդ 3-1-ում Ատմարտինայի սրճային ըմպելիքները իմ և ձեր երեկոները կլցնեն թարմությամբ շնչով և կապահովեն բարձր տրամադրություն։ Ատմարտինա։ Դա դժողքն է մեր դեմ դիվային խաղերով և երկինք ու հետեմ դրված աստո ձեռքով, երբ սիրում ես ինձ, դա լույսի մեջ մտնի մեր բերկրանքն է վառվող և ֆրփուրն օվկիանի մատների տակ հալվող, երբ սիրում ես ինձ, դա մարմինս է գրքոտ, քո ձեռքով խմորված, քո մարմին այդքան մոտ, հևասպար ու քամված, ու մեր մեղմ գգվանքները, երբ սիրում ես ինձ, դա մեր հևքն է կնքուշ, գիշերվա մեջ Տրտունջներ անուշ, որ մերնում են դառնում մեր վերջին դարպանքները, երբ սիրում ես ինձ Yeah.